Եթե սա փաստ է եւ եթե պետք լինի կարող ենք ավելի մանրամասն այդ ամեն ինչին անդրադառնալ։ Բայց նորից եմ ասում, սա խայտարակ process է եղել եւ 90% դեպքերում սեփականատերերը հենց այդ պահին գործող թաղապետերի բարեկամներն են, անգամ շատ մոտիկ բարեկամները, երեխաները, չգիտեմ, օրակրոջ տղաները, օրակրոջ տղաները, հավորները, սանիկները, շատ այսպես ասած չակյատավոր պատահական բոլոր սեփականատերերը մերձավոր մարդիկ են։ Իսկ ինչ է կա օրակրոջների մեջ, կա Տարոն Մարկարյանի անունը նաևս, պիտի ձեր կարծիքով պատասխանատվության ենթարկողների շարքում լինի։ Գիտեք ոնց, բոլոր գործերը հենց մենք տեսնում ենք մի խնդիր, այդ գործերը հավաքվում է, ուղարկում է դատախազություն։ Մնացած արդեն գնահատականները կտա դատախազություն իր ապա մարմինը։ Բոլորի օրոք կան այդպիսի գործեր։